Արգելի գործընկերներ, հարցերի փուլ, պարոն Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Ավանեսյան, 3 վիճակագրական կոմիտեն հրապարակեց 2020 թվականի հունվար-դեկտեմբերի օտարերկրյա ներդրումների վերաբերյալ վիճակագրությունը։ Հասկանալի է, որ COVID-ով պայմանավորված ողջ աշխարհում ներդրումների մասով գրավությունը կամ ներդրումներ ներգրավել է նվազել։ Բայց ես նայում եմ թվերը, մոտավորապես 137 միլիոն դոլարով նվազել է։ Հիմա սա համադրելի է արդյոք մեր նման զարգացող երկրների հետ, արել եք նման վարժություն, թե ոչ, և առաջի եռամսյակն էլ կարծես թե համենայն դեպս օպերատիվ տվյալների առումով ամփոփված է, եթե ձեր մոտ կա գնահատական 2020 թվականի հետ համատած առաջին եռամսյակում ներդրումները ինչ դինամիկա են արձանագրում, սա էլ կարծում եմ կարևոր է, որ հնչեցնեք, որովհետև այս առումով չափազանց կարևոր է, որ մենք հիմա օրենսդրական քայլեր ենք ձեռնարկել բավականաչափ, որոնք որ ներդրումները ներգրավմանը միտված լինեն, հիմա տեսնենք, կա որոշակի ազդակեց մասով, թե ոչ։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Խոխտ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ճիշտ որ ասեմ, ուսումնասիրել ենք մենակ տարածաշրջանի երկրները, ու մենք բացահայտել ենք այն տենդենսը, որ այն ՕՈՒ-ն, օրինակ, մեր հարևան երկրներում, որ տեղի է ունենում, ավելի շատ ոնց որ թե քաղաքական և տնտեսական ենթատեքստ ունեցող է։ Այսինքն, եթե աղբյուրները նայեք, որ երկիրն է հիմնականում ներդրումներ անում, որ երկրներից այդ ներդրումները գնում դեպի, օրինակ, Վրաստան և Ադրբեջան, այո, այսինքն տարածաշրջանի հետ ամենից պետք է համատվել, օրինակ Բալտիկան մի քիչ ուրիշ է, որտեղ ինքը ԵՄ-ի մեջ է ինտեգրված, Ռուսաստանը մի քիչ ուրիշ է, որտեղ էլ ինքը ավելի շատ ռեսուրսային է, այսինքն որ մենք տարածաշրջանի հետ հենց մեր շատ նման իրավիճակում գտնվող երկրներին ենք համատվում, չի ստացվում համատական բերել, որովհետև այդ երկրներում ներդրումները մի քիչ լրիվ ուրիշ ենթատեքստ ունեն։ Ուստի ես պահին դեռևս չենք կարողանում ասել, թե ինչ է կատարվել։ Սակայն այո, իրավիճակը, եթե միջին, ընդհանուր միջին երկրներով ենք նայում, Հայաստանը մի քիչ ավելի վատ է հենց ՕՈՒ-ն տեսանկյունից։ Սա մի քանի պատճառ կարող է ունենալ, կարող է մեր ուղղակի ցիկլին այս պահին չենք բանարել, այսինքն մենք համընկել ա մեր ասենց ասենք ներդրումների դուրսբերման ցիկլը նրա հետ, թե ինչ հատ է ունենում ընդհանուր գլոբալ տարածաշրջանում, բայց ճիշտը որ ասեմ, ներկայիս դրությամբ ԱՆԿՏԱԴ-ը 2019 թվականից սկսած փաստում այն մասին, որ դեպի զարգացող երկրներ հատկապես օտարերկրյա ուղղակի ներդրումները անկման մեջ են, այսինքն գրինֆիլդ գործակների քանակն է անգնում, այդ գործակների ծավալներն է անգնում, այսինքն օտարերկրյա ներդրումները կամաց-կամաց սկսում են գնալ դեպի ավելի զարգացած երկրներ։ Հնարավոր է 2000 այս պանդեմիայի արդյունքում հակառակ պրոցեսը սկսվի, հատկապես առողջապահության ոլորտում, հատկապես դեղագործության ոլորտում, այսինքն ապակենտրոնացման պրոցես սկսվի, որտեղ այս պանդեմիան ցույց տվեց, որ կենտրոնացումը դեպի մի քանի երկրներ, հատկապես այդ ոլորտում ունների, բերել է կառուցվածքային խնդիրների այդ բոլոր ընկերությունների համար, ու մեր տեղեկատվություններով նախնական մենք գիտենք, որ բավականին շատ հիմա այդ ոլորտի ներդրողները ման են գալիս դիվերսիֆիկացման հնարավորություններ։ Հիմա եթե մենք կարողանանք դիրքավորվենք դեպի այդ հենց ներդրողներին, հնարավոր է, որ օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը, հատկապես դեպի օրինակ տեղագործության ոլորտ, ավելանա։ Եթե խոսանք այն մասին, երկրորդ հարցը բանի մասին էր, թե առաջի եռամսյակում ինչ, առաջի եռամսյակում մենք առնվազն երկու հատ այնպես համեմատաբար դրական բան ենք տեսնում, իհարկե բարդ է ասել ՕՈՒ-ի տեսանկյունից դա ինչա նշանակում, բայց շինարարության ծավալները մասնավորապես հենց արդյունաբերական շինարարության ծավալները սկսել են աճել, այսինքն մենք 1% շինարարական ծավալների աճ ունենք, բանին, իհարկե դա փետրվարի բանն է, բայց շինարարության ծավալները սկսել են կամաց-կամաց վերականգնվել, դա առաջանցիկ ցուցանիշ է, իհարկե դա կարող ընդհանրապես կապ չունենա օտարերկրյա ուղղակի ներդրումների հետ, սակայն այդ ծավալի 35%-ը դա էներգետիկ համակարգում է արվում, որը բավականին մեծ կշիռախաղում մեր մոտ հենց ՕՈՒ-ի ներգրավման տեսանկյունից, այսինքն ՕՈՒ-ի պաշարը հենց էներգետիկ համակարգերում մեր մոտ համեմատաբար մեծ է, մոտավորապես 21%-ի մեր ՕՈՒ-ի պաշարի հենց էներգետիկ համակարգերում է, ուստի այդ համակարգը, որ սկսում է շինարարություն իրականացնել, կարելի է ենթադրել, որ նաև դա ՕՈՒ-ի հաշվին է իրականացվում, սակայն դա ընդհանրապես ենթադրություն է, պետք է սպասենք արդեն պաշտոնական վիճակագրությանը։ Ինչ քայլեր է պետք անել, ակնհայտ է, որ մեր տնտեսությունում, ընդհանրապես տարածաշրջանային տնտեսությունում ռիսկերը աճել են, այսինքն կա ռիսկ պրեմիումի աճ, որը տեղի է ունեցել արդենից ամռանը, այսինքն այլ հավասար պայմաններում մեր մոտ հենց Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր Աստված Դամոդորանի հաշվարկներով մեր ռիսկ պրեմիումը 10-ից 52%-ի վրա է, դա իրականացվել է հունիսին,
հունիս-հուլիս ամիսների համար։ Այսինքն տարվա կեսին մեր մոտ համատած Ամերիկայի հետ այդքան լրացուցիչ ռիսկ պրեմիում կա հիմա։ Հարցերից մեկը այն է, թե ընդ որում Վրաստանում էլ մոտավորապես 15 է, այսինքն 0.2%-ի տարբերություններ, 0.02%-ի տարբերություններ կան երկրների միջև մեր հիմնական երեք։ Հիմա ինչա պետք անել ստեղ։ Մեզ պետք է հասկանալ այդ ռիսկ պրեմիումը որտեղից է գալիս, ու ինքը բաղկացած է երկու մասից իրականում։ Մաս 1-ը դա երկարաժամկետ ռիսկերն է։ Այսինքն երկարաժամկետ ռիսկերը դա հենց մեր ենթակառուցվածքներն է, կրթական համակարգն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն դա ուղղելու համար պետք է բավականին երկար աշխատանք։ Սակայն մենք նաև պարոն Թունյանի նախաձեռնությունը ու նաև մեր ներկայացրությամբ մշակող նախաձեռնությունը ուղղված լինելու նրան, որ կառավարությունը պետք է փորձի այդ ռիսկերը որոշակի օրեն նվաստել, իսկ հնարավորության դեպքում նաև մեր դեպի մեզ քաշել, սակայն ոչ բոլոր ներդրումների դեպքում, այն ներդրումների դեպքում, որոնք գիտելիք են ստեղծում։ Դա մենք առաջարկելու ենք քննարկել, համապատասխան նախագիծը ձեզել ենք ներկայացնելու, համապարփակ քննարկման արդյունքում արդեն լուծումները պետք է որ սկսեն իհայտ գալ։ Չգիտեմ, հարցին ես երևի շատ երկար պատասխանեցի, բայց ամենից պարոն Մանուկյան, հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում ելնելով ժամանակի սխությունից, քանի որ եւ նաեւ մեր գործընկերները շտապում են բոլորը, հնարավորինս հակիր ձևակերպենք հարցերը եւ պատասխանները, որպես կարող ենք։ Շնորհակալ եմ, տոնցել եթե կա թվային գնահատական, որտեղ այն որ շինարարության այդ 11 օրինակ կարող է պայմանավորված լինի ռենկոյով, օրինակ ռենկոն, որը որ շահագործում է եւ շինարարության վրա որոշակի ազդեցություն, այն մեթոդաբանության հետ կապված country risk-ի շատ սկեպտիկ եմ, որտեղ իմ կարծիքով մեթոդաբանության խնդիր կա, անկախ նրանից ով արե, որտեղ կենտրոնական բանկի հաշվարկները 2%-ի շրջանակներում է, 2.2 country risk, եթե դուք բացեք տարեկան գնահատականները, այնտեղ կա, այսինքն մեթոդաբանական իմ կարծիքով մոտեցումների խնդիր կա, տարբերություններ, բայց ավելի կոնկրետ, հիմա Եվրամիության հետ կապված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ուժի մեջ մտավ։ Հիմա մենք ունենք օրակարգ, ինչ ենք առաջարկում ներդրողների տեսանկյունից, որպիսի երկու արդեն նոր խաղի կանոններով կարողանանք որոշակի այս հնարավորությունը պատուանը օգտագործենք։ Համեցեք։ Լսեք, երբ ասում եք մենք ինչ ենք առաջարկում, առաջարկելա, մի քիչ ուզեմ հասկանամ, այսինքն պետության տեսանկյունից դուք արտոնությունների մասին եք խոսում, խոսում եք ինֆորմացիայի ներկայացման տեսանկյունից համապարշաշ ներդրողներին, խոսում եք, չգիտեմ, հողային տրամադրում ենթակառուցված տեխնոլոգիաների ներգրավման տեսանկյունից։ Ահա, այստեղ դրա պատճառով մի քանի հատ ման կա ստեղ, որ մենք պետք է նայենք։ Մեկ, մենք պետք է հասկանանք տեխնոլոգիական ընկերությունը, որ գալիս է Հայաստան, ամեն դեպքում ինչ որ լրացուցիչ ռիսկ ինքը իր վրա վերցնում է։ Հիմնական հարցը հետևյալի մեջ է։ Մենք պետք ռիսկը երկու մասից է բաղկացած։ Մեկը դա ենթակառուցվածքն է, այսինքն այն ենթակառուցվածքները, որոնք մենք ունենք, հիմնականում մի քիչ ավելի վատն են, քան օրինակ ԵՄ միջին վիճակագրական երկրում վերցրած երկրները, հատկապես իրենց արդյունաբերական գոտիների հետ համատած։ Ուստի ստեղ երկու մոտեցում կա, մեկը արդյունաբերական գոտիների հիմնումն է, որտեղ այսպես կոչվել center of excellence-ները կլինեն, որտեղ այդ ամբողջ ենթակառուցվածքը համապատասխան ձևով ներկայացված կլինի, ու տա ընկերության համար տարբերություն չպետք կլինի, օրինակ ինքը Շվեյցարիայից է գալի Հայաստան, թե ՀՄ հենց մնում է Շվեյցարիայում եւ արտադրությունը կառուցում է, այսինքն այդ ֆակտորը ենթակառուցվածքի պետք է մեջտեղից հանել։ Դրան են կոչված լինելու արդյունաբերական գոտիները եւ լոգիստիկ գոտիները, որոնք նախարարության ներկայացրության փոշանում։ Երկրորդ մասը դա կոնկրետ ընկերություններին last mile infrastructure տրամադրումն է, երրորդ մասը դա risk absorption-ն է, որը կայանում անրանում, որ economic complexity-ի հիման վրա մենք պետք է փորձենք ռիսկի կլանման գործիքներ օգտագործել այդ ընկերությունների համար։ Մեխանիզմը արդեն ներկայիս դրությամբ նախնական քննարկվել է մի քանի միջազգային համալսարանների հետ, ընդհանուր առմամբ մենք դրական ֆիդբեք ունենք, այն պահին, որ դա արդեն ամբողջությամբ կվերջնականանա եւ արդեն տեխնիկական դետալները մնան քննարկելու, մենք դա կբերենք, որ ամբողջական արդեն ձեր հետ միասին դա քննարկենք։ Էլի, մի քիչ չհամաձայնվում եմ իհարկե ռիսկի գնահատման վերաբերյալ, դա երևի է մի քիչ մեծ լաբանություններից է, որը մի քանի երկիր մենք գիտենք, որ ակնհայտ օգտագործում է, օրինակ Լիտվան դա օգտագործում է, Բալտիկան հիմնականում հենց այդ մեթոդաբանությունն է օգտագործում, որին մենք հողում ենք անում իրենց ռիսկ պրեմիումի գնահատման համար։ Նշեմ երկու մասը նաև, ինքը equity risk premium-ն է, այսինքն ինքը equity risk premium plus country risk premium-ն է գնահատում, country risk premium-ը 5%-ի վրա է գնահատված, equity risk premium-ը լրացուցի 5%-ա իր հետ բերում Հայաստանի ու ընդհանրապես տարածաշրջանի դեպքում, բայց մեթոդաբանությունը մենք առանձին կարանք ձեր հետ քննարկենք, իսկ Չէ, պետական պարտատոմսի մասին չի խոսքը գնում։ Կա պետական պարտատոմս, կա ընդհանուր ոլորտային մասնավոր լրացուցիչ ռիսկ, կա մի հատ էկուիտի ռիսկ, այսինքն այդ իրենքի համարագումարն է, երբ ընկերությունը ուն է անում, հիմնականում ինքը էկուիտի բավականին մեծ դեր ունենում իր, ասենք, ներդրման մեջ։
դրա պատճառով equity risk premium-ին ապերքնայել ու total risk premium-ին ապերքնայել, եթե դուք մենակ bond-երին նայեք, ապա այո, այդքան բարձր